հայաստանյան շուկա մուտք գործելուց առաջ Suzuki-ի մասնագետները մանրակրկիտ ուսումնասիրել են հայաստանյան վառելիքի որակը, ճանապարհային պայմանները, բնակլիմայական պայմանները, եղանակը եւ այլն։ Եվ այսօր մենք ստացել ենք հայաստանյան ճանապարհներին վառելիքի որակին ադապտացված, համապատասխանեցված մեքենաներ։ Այդ է պատճառը, որ Suzuki գործարանը այսօր մեր ներկրված մեքենաներին տալիս է 3 տարի կամ 100 000 կիլոմետր երաշխիք ամբողջ մեքենայի համար։ Այդ խորը ուսումնասիրության արդյունքում է, որ այսօր մենք նույնիսկ ամենացածր կոմպլեկտավորված Suzuki-ին ստանում ենք դիմացին տակացվող նստատեղերով, տակացվող այլիներով, համեմատաբար ավելի բարձր ճանապարհաձեռքով, ինչպես նաև անվտանգության բոլոր համակարգերով օժտված է նույնիսկ ամենացածր կոմպլեկտավորված Suzuki-ին։ ABS-CVD համակարգերը առկա են այդ մեքենաների մեջ։ 6 հատ անվտանգության բարձիկը նույնիսկ ամենափոքր կոմպակտ մոդելը համալրված է։ Suzuki մակնիշը մասնագիտացած է փոքրացավալ և 4 տանող անիվներով մեքենաների արտադրությունում։ Նրա մոդելային շարքն անկան էլ մեծ չէ, սակայն բոլոր մոդելներն էլ ունեն իրենց ձևավորված իմիջն ու անընդհատ աճող չափաբաժինը տարբեր շուկաներում։ Մոդելային շարքի լավագույն ներկայացուցիչներն առկա են նաև մեր շուկայում։ Մոտոս ընկերությունը Հայաստանում ներկայացնում է Suzuki-ի համարյա թե ամբողջ մոդելային շարքը։ Եվ այն կարելի ասել ընդգրկում է բավականին ծավալուն տարիքային սեգմենտ։ Օրինակ Splash, Swift կոմպակտ մոդելները հիմնականում համապատասխանում են երիտասարդներին, կանանց եւ աղջիկներին։ Երիտասարդական թարմ ավիոնով օժտված այս մոդելները եվրոպական ավտոմոբիլային ճաշակով նախագծված եւ Եվրոպայում հավաքված մոդելներ են։ Swift-ը երիտասարդների, կանանց, իսկ Splash-ը երիտասարդ ընտանիքների համար։ Սրանք իրենց աչքի ընկնող արտաքինից բացի առաջարկում են նաև միանգամայն ընդարձակ և տարողունակ սալոններ, չնայած կոմպակտ չափերին։ Հուսալիության, պրակտիկության, որակյալ հավաքման հետ մեկտեղ, այս համակրելի մեքենաներն ունեն նաև աշխույժ շարժիչներ և կարող են վարման հաճույք պատճառել երիտասարդ քաղաքային բնակիչներին, իսկ կոմպակտ չափերն էլ հիանալի լուծում են ավելի ու ավելի աճող հերթևեկության, խցանումների և կայանատեղերի սակավության պայմաններում։ Մի փոքր ավելի ակտիվ կյանքով ապրողներին կարելի է առաջարկել միջին դասի SX4 մոդելը, որը ունի քաղաքային և արտաճանապարհային տարբերակներ։ SX4 crossover-ին մենք կանդրադառնանք ավելի մանրամասն, սակայն քիչ ավելի ուշ, մեր հաղորդման վերջին հատվածում։ Արտաճանապարհային պայմանների լուրջ սիրահարներին իհարկե առաջարկում ենք Suzuki-ի ամենահարաճանաչ մոդելը՝ Grand Vitara-ն, որը օժտված է ամենագնացի բավականին լուրջ հատկանիշներով։ Ինչ վերաբերում է Grand Vitara-ին, ապա սա թերևս մեզանում ամենաճանաչված Suzuki-ն է։ Ոմանց կարծիքով այն crossover-ների դասից է։ Այս տեսակետը թերևս ձևավորվել է Grand Vitara-ի համաչափ և համակրելի արտաքինի շնորհիվ, սակայն մեքենան չհաշված միայն առջևի տանող անիվներով տարբերակը, լիարժեք արտաճանապարհային կարողություններով օժտված 4 տանող անիվներով, միջեցնող փոխանցումաշարքով և բլոկավորվող դիֆերենցիալով զինված լուրջ ամենագնացը, որն իրեն միանգամայն վստահ է զգում նաև քաղաքային ճանապարհներին։ Իսկ եթե այն օժտված է նաև 3.2 լիտրանոց վեազև շարժիչով, ապա այն մեքենա է կյանքի բոլոր դեպքերի համար։ Տարեվերջին հայաստանյան ավտոսիրողին կներկայացվի Suzuki-ի վերջին նորույթը, միջին դասի Kizashi մոդելը, որը իր գին որակ հարաբերակցությամբ լուրջ մարտահրավեր է նետել տարբեր շուկաներում, հույս ունենք նաև հայաստանյան շուկայում։
Գիզաշին Սուզուկի ընկերության հայտնել իր համար նոր միջին դասում։ Մինչ մոդելի սերիական արտադրության դնելը հրապարակ հանվեցին մի քանի նույնանուն կոնցեպտներ՝ Գիզաշի, Գիզաշի 2 և Գիզաշի 3, որոնցով Սուզուկին գաղտնաձերծում է իր հետագա պլանները։ Դատելով կոնցեպտների առատությունից պետք է ենթադրել, որ այդ պլանները բավականաչափ համարձակ են։ Միջին և վերին միջին դասերը համարվում են պրեմիում դասեր, և այստեղ հաստատվելն այնքան էլ հեշտ չէ։ Սակայն Սուզուկին ունի Toyota-ի, Nissan-ի և Honda-ի օրինակներն ի դեմս Lexus-ի, Infiniti-ի և Acura-ի, էլ չենք ասում հարավկորեացիների մասին, որոնք նույնպես ձգտում են այստեղ ներկայացված լինել։ Ուրեմն ինչու Սուզուկին չի կարող այդպիսի պլաններ ունենալ, մանավանդ որ կոնցեպտները նոր կորպորատիվ դիզայնի հետ մեկտեղ ցուցադրում են նաև Սուզուկի մակնիշի լուրջ հնարավորությունները։ Սրանք սակայն ապագայի խնդիրներ են, իսկ մեզ հետաքրքրում է, թե ինչպես է կազմակերպված տեխնիկական սպասարկումը Royal Motors ընկերությունում։ Ճապոնական այս հանրաճանաչ բրենդի ամենակարևոր պահանջներից մեկը դա մեքենայի մասին հոգ տանելն է նրա վաճառքից հետո։ Ուստի այդիս պատճառով այսօր մեր կենտրոնում ստեղծված է բարձրակարգ տեղսպասարկման կայան, որը մասնագիտացված է բարձրակարգ մասնագետներով։ Նրանք անցնում են համապատասխան որակավորում Սուզուկիի կենտրոններում ամբողջ աշխարհով մեկ։ Տեղսպասարկման կենտրոնը համալրված է միայն գերմանական արտադրության սարքավորումներով և իրականացնում է մեքենայի ամբողջական տեղ սպասարկում։ Ամբողջական տեղ սպասարկում ասելով հասկանում ենք ավտոքարշակով ցանկացած վայրից մեքենան մեր տեղ սպասարկման կայան տեղափոխելուց մինչև մաքուր և սարքին վիճակում հաճախորդին հանձնելը։ Իդեպ Royal Motors-ը որպես Suzuki-ի պաշտոնական ներկայացուցիչ հոգետանում նաև նախկինում ձերբերված մեքենաների նկատմամբ։ Նախկինում գնված ցանկացած Suzuki մեքենա, որը այսօր շահագործում է մեր հանրապետությունում, կարող է անվարան գալ մեզ մոտ, սպասարկել մեր մասնագիտացված տեխնիկական կենտրոնում, որը համալրված է Suzuki-ի գործարանային դիագնոստիկ սարքավորումներով։ Եվ եթե այդ մեքենայի 3 տարին կամ 100 000 կիլոմետր վազքը դեռ չի լրացել, նա կարող է օգտվել անվճար երաշխիքային սպասարկումից։ Մի կարևոր տեղեկություն եւս Royal Motors ընկերության կողմից։ Royal Motors ընկերությունը իհարկե մոռացության չի մատնել հայ կանանց եւ աղջիկներին եւ գարանային տոների հետ կապված մինչեւ ապրիլի 7-ը բոլոր մեքենաների վրա ունենք 500 000 դրամ սերժ։